Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպելու պատրաստակամությունը և անդրադարձել գերիներին վերադարձնելու ու ականապատ տարածքների քարտեզների հարցին։ Այս հայտարարությունը կառավարության ղեկավարն արել է Վիլնյուսում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը, պատասխանելով ներկաներից մեկի հարցին. Տեսեք, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ պատրաստ է ինձ հետ հանդիպել։ Ասեմ, որ դեռ հուլիսի Սինեմ հայտարարել, որ մենք պատրաստ ենք և բարձր և բարձրագույն մակարդակում հանդիպել։ Այսինքն դա թարգմանաբար նշանակում է և արտգործ նախարարների մակարդակով և վարչապետ նախագահ մակարդակով պատրաստ ենք հանդիպել։ Վերջերս ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ունեցած ելույթում հայտարարել եմ, որ Լեռնային Ղարաբաղի հարցը սպասում է իր լուծմանը, և կարող եմ ասել, որ մի քանի անգամ արդեն ողջունել ենք ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունները, որտեղ նրանք մի քանի անգամ արձանագրում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծելու ու այս նպատակով խաղաղ գործընթացը վերականգնելու անհրաժեշտությունը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Այս համատեքստում վարչապետը նշել է, որ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա է հայտարարում, որ պատրաստ է հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ։ Ձեր կոնկրետ նշած հարցին կարող եմ տալ հետևյալ պատասխանը. Ենթադրվող առաջիկա հանդիպմանը ես պատրաստ եմ ինձ հետ տանել այն քարտեզները, որոնց մասին խոսք է գնում, իսկ խոսք է գնում այն քարտեզների մասին, որոնք Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերին իրարից չեն բաժանում, այսինքն դրանք ռազմական, գործնական, անվտանգային նշանակություն չունեն, այլ ունեն միայն հումանիտար նշանակություն, որով հետև գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի թիկունքում։ Տեսեք, Ադրբեջանի նախագահը բողոքում է, որ այդ քարտեզների որակը, որ նախկինում փոխանցել ենք, լավը չեն։ Տեսեք, մենք երկու արձանագրում ենք անում։ Առաջինը, մենք տվել ենք այն քարտեզները, որ ունենք, այսինքն այնպես չէ, որ լավ որակի քարտեզները պահել ենք դարակում, վատ որակի քարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում և նաև գիտեմ, որ քարտեզների որակի հետ կապված խնդիր կա, ինչու, որովհետև քարտեզի որակը կախված է քարտեզագրողի որակից, նրա պրոֆեսիոնալ հմտությունից, ինչ քարտեզագրել է, այն էլ ունենք, և մենք այստեղ անկեղծ ենք, բաց ենք ու որևէ մեկին խաբելու մտադրություն չունենք, որովհետև այստեղ խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, այլև մեր միջնորդ գործընկերների, որոնք մեր բարեկամ երկրներն են, մեր գործընկերներն են։ Սա պատվաբեր չի լինի ուղղակի այդ իրավիճակում փորձանել որևէ այլ բան այլ կերպ անել։ Մենք տվել ենք այն քարտեզները, որ ունենք, մենք ուրիշ քարտեզներ նկատի ունեմ արդեն իսկ փոխանցված տեղանքի առումով, ուրիշ քարտեզներ ուղղակի չունենք, և սա փաստ է ու սա պետք է արձանագրել որպես իրողություն։ Ինչ վերաբերում է վստահությանը, պարզ է, որ այս իրավիճակում Ադրբեջանը մեզ չի վստահում, մենք Ադրբեջանին չենք վստահում, և ամբողջ խնդիրն այն է, որ փորձենք փոքր քայլերով այնպես շարժվենք առաջ, որ գոնե ինչ-որ վստահություն ձևավորվի։ Այդ վստահությունն ինչու է կարևոր, որ կարողանանք այո նաև հումանիտար հարցերն ավելի արագ լուծել և մեր գերեվարված եղբայրներին օր առաջ վերադարձնել իրենց ընտանիքներ, նշել է վարչապետ Փաշինյանը։ Հայաստանը երբեք ներքաշված չի եղել և երբեք չի ներքաշվի դավադրության մեջ ընդդեմ Իրանի, որովհետև ՀՀ-ի համար այդ հարաբերությունները չափազանց կարևոր են, և Հայաստանը երբեք չենք մոռանա, որ 90-ականների սկզբին Իրանը ՀՀ-ի համար եղել է կյանքի ճանապարհ։ Արմենպրեսի թղթակցի հաղորդմամբ նա ընդգծել է, որ Հայաստանն Իրանի հետ ունի ջերմ հարաբերություններ։ Նախագահ Ռաիսին պաշտոնը ստանձնել է 2021 թվականի օգոստոսին, ես էլ ընտրություններից հետո պաշտոնը ստանձնել եմ օգոստոսին, և երկու անգամ հանդիպել ենք։ Փաստ, որ ցույց է տալիս, թե ինչքան ենք կարևորում այդ հարաբերությունները։ Նորություն չէ, որ կան որոշակի շրջանակներ, որոնց հաջողվում է ժամանակ առ ժամանակ Իրանի մամուլում հրապարակել նյութեր, թե Հայաստանը ներգրավված է ինչ-որ դավադրությունների մեջ Իրանի դեմ։ Իրանի մեր գործընկերները, վստահ եմ, գիտեմ, որ ՀՀ-ն երբեք ներքաշված չի եղել և երբեք չի ներքաշվի դավադրության մեջ ընդդեմ Իրանի, որովհետև մեզ համար այդ հարաբերությունները չափազանց կարևոր են, և մենք երբեք չենք մոռանա, որ 90-ականների սկզբին Իրանը ՀՀ-ի համար եղել է կյանքի ճանապարհ։ Սա մի այնպիսի հիմք է մեր հարաբերությունների համար, որ ՀՀ-ն չի կարող դավադրության մեջ ներքաշվել Իրանի հետ։ ՀՀ վարչապետի խոսքով այլ բան է, որ Իրանի հետ տնտեսական հարաբերությունները խոչընդոտվում են պատժամիջոցների պատճառով։ Փաշինյանը նաև ընդգծել է, ՀՀ-ն երբեք Իրանի դեմ դավադրությունների մեջ չի մտնի, և դա այնքան ակնհայտ է, որ
դրա մասին նույնիսկ պետք չէ ասել։ Հակառակը մենք խոշոր նախագծեր ունենք Իրանի հետ։ Ռայիսիի հետ քննարկումների ժամանակ առաջարկել ենք արագացնել դրանք։ Մասնավորապես կառուցվում է դեպի Իրան երրորդ բարձրավոլտ էլեկտրագիծը, որը կառուցում է իրանական ընկերության հետ, և խնդրում ենք հնարավորինս արագ կառուցել։ Հույս ունենք առաջիկայում երկարաձգել գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործարքը։ Հանդիպումների ժամանակ ես առաջարկել եմ, որ մենք վերադառնանք կամ վերհիշենք, որ կար Մեղրիի ջրամբարի և ՀԵԿ-ի շինարարության հարց, որ կարծում եմ շատ կարևոր է ոչ միայն էներգետիկ, այլև ջրային ռեսուրսների համատեղ կառավարման առումով։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց նաև, որ վերջին շրջանում Իրանի հետ երկարատև խնդիրներից են լուծվել, օրինակ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի արտանետումների հետ կապված խնդիր կար դեպի Արաքս գետ։ Հարցն անընդհատ բարձրացվում էր, և ուրախ եմ արձանագրել, որ այդ հարցը լուծվել է, որովհետև կոմբինատն անցել է փակ ցիկլի և արտանետումներ չի անում։ Գեոպրոմայնինգ ընկերությունը, իդեմս, որի ունենք գործընկեր, արձագանքեց կառավարության հորդորներին, և սա մեզ հնարավորություն տվեց ավելի խորացնել հարաբերությունները նրանց հետ, պարզաբանեց ՀՀ վարչապետը։ Եթե Ղարաբաղյան հարցը լուծված լիներ, Մինսկի խումբը պետք է դադարեր գոյություն ունենալ։ Դավիթ Բաբայան, Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության դեպարտամենտի փոխտնօրեն Ալեքսեյ Զայցևը հայտարարել է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցը Լեռնային Ղարաբաղ կնպաստի բարենպաստ պայմանների ստեղծմանը կազմակերպելու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հնարավոր հանդիպումը։ Ինչքանով է կարևոր ԵԱՀԿ Մինսկի խմբի աշխատանքների վերսկսումն Արցախի համար։ Բաբայան, ես կարևորում եմ Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան կատարելիք այցը։ Սա նախև առաջբանակցային գործընթացի կարևոր բաղադրիչներից է, թույլ է տալիս տեղում ծանոթանալ բոլոր զարգացումներին։ Բնական է, նրանց այցելություններ ու հանդիպումները ավելի էֆեկտիվ են դարձնում խաղաղ կարգավորման գործընթացը։ Մենք շահագրգռված ենք բանակցային գործընթացի վերսկսմամբ ու Արցախի անմիջական մասնակցությամբ։ Բնական է, լիարժեք ձևով բանակցային գործընթաց շատ շուտ չի վերականգնվելու ու չի լինելու պաշտոնական Ստեփանակերտի մասնակցություն, բայց այդ հանդիպումները կնպաստեն խաղաղության ու կայունության պահպանման ավելի էֆեկտիվ ձևով։ Հարց. Նման հանդիպումներն արդյոք չեն Հերքի Ալիևի այն խոսքերը, թե Ղարաբաղյան հարցը կարգավորված է։ Բաբայան, բնական է, որ Ղարաբաղյան հարցը լուծված չէ։ Եթե լուծված լիներ, պետք է համապատասխան հայտարարություն լիներ։ Մինսկի խումբն առհասարակ դրանից հետո պետք է դադարեր գոյություն ունենալ, բայց այս ամենը չկա, հետևաբար պարզ է, որ հարցը լուծված չէ, անկախ նրանից, թե Ադրբեջանը ինչպես է այդ հարցը դիտարկում, իրավիճակն այնպես չէ, ինչպես Բաքուն է փորձում ներկայացնել։ Հարց. Հնարավոր է այդ հանդիպումներով փորձարվի խաղաղության համաձայնագրի ստորագրմանը հասնել։ Բաբայան, նայած ինչ պայմանագիր, եթե իրենք առաջ են քաշում իրենց ուզած պայմանագիրը, դա չի կարող ընդունվել, այն պարզ պատճառով, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Սա բերելու է կամ Արցախի կործանմանը, կամ այստեղից ազգաբնակչության մասայական դուրս գալուն, այլ տարբերակ չկա։